ՄԱԿ-ի Անվտանգության խորհուրդը մտադիր չէ թույլատրել Իրաքում ամրացած գրոհայիններին տեղափոխվել Սիրիա։ Դրա մասին հայտարարել է խորհրդի նախագահող Օլաֆ Սկուգը Մոսուլի խնդրին նվիրված հանդիպման ժամանակ։ Շվեդ դիվանագետը մտահոգություն է հայտնել իրաքյան քաղաքում գտնվող խաղաղ բնակչության ճակատագրի համար։ Ողջունելի է փաստը, որ իրաքյան զինված ուժերը ռազմական գործողությունների ժամանակ հնարավորինս հոգ են տանում խաղաղ բնակչության համար։ Այնուամենայնիվ, Անվտանգության խորհրդի անդամները շատ են մտահոգված Մոսուլում ապրող 1 միլիոն քաղաքացիների ճակատագրով։ Իրաքյան ուժերը Միացյալ Նահանգների գլխավորած կոալիցիայի հետ համատեղ շարունակում են Մոսուլում հաջողություններ գրանցել։ Զինվորականներն ազատագրել են քաղաքի արևելյան հատվածի կեսը։ Իրաքի վարչապետը հայտարարել է, որ զորքերը Մոսուլի ազատագրման գործողության եզրափակիչ փուլում են։ Նոր թափ է ստացել նաև բնակիչների տարհանման գործողությունը։ Վերջին շաբաթվա ընթացքում քաղաքը լքել է շուրջ 13 հազար մարդ։ Օրական տարհանվում է 2500 մարդ, նախկին 1500-ի փոխարեն։ Ընդհանուր առմամբ Մոսուլի ազատագրման գործողության օրվանից սկսած քաղաքը լքել է ավելի քան 130 հազար բնակիչ։ Հարություն Արզումանյան, Օրակարգ։